Հետո Ֆրանսիա, հետո Իտալիա, էլ չեմ խոսում Հայաստանից, երբ որ արդեն զանգերի թիվը հասավ մի մոտ 40-ի, փորձեցի հասկանալ, ինչ էիք հետաքրքրում իմ որպիսությամբ, ասում էի լավ եմ, ասում էին հաստատ լավ ես, ասում էի այո, հետո քույրս ասեց, բա չես տեսել, Նիկոլի ՎԿ աղանդը ինչա տարածում սոցիալական ցանցերում, ուրեմն այս տականքները Նայիրի կլինիկայի անունից տարածել են կեղծ, բնականաբար մի հայտարարություն, որ Նայիրա Զոհրաբյանը քիչ առաջ ծանր կատվածով տեղափոխվել է Նայիրի կլինիկա, ժողովուրդ ջան, հա, եւ բնականաբար ֆեյք ինդուստրիան ամենամեծ գոհունակությամբ տարածում է, շնորհակալ եմ բոլոր մտահոգ զանգերի համար, ես բացարձակապես առողջ եմ, իսկ նրանց, ովքեր այսպես կոչված ստատուսի տակ գրել էին, հլնի հատել թող մեռնի, և այլն, բոլորիդ մաղթում եմ ձեր գրածը։